Հենց սեպտեմբերի 27-ին պատերազմի հենց լուրը լսելուն պես բոլորի նման, ոնց որ բոլորը շտապում էին ինչ-որ մի բանով օգտակար լինեն, ես էլ գնացի վայն կոմատ, գնացվեցի որպես կամավոր, հոկտեմբերի 1-ին արդեն իմ հերթ եկավ ու գնացի տղաների հետ միացանք մեր երկրի սահմանների պաշտպանության գործին։ Գնացինք Ջաբրայիլ, Հադրութ, ու տենց մնացած արդեն չի ստացվել, խոսեմ ես պատերազմի մասին, խոսալու բան չկա։ Մնացած եղավ են ինչ-որ եղավ։ Սկսեցի ինչ-որ ռմբակոծությունից հետո կամ ինչ-որ պայթուններից հետո հողից ինչ-որ տենց այդ մետաղի կտորները հավակում էի, չգիտեմ խի էի հավակում, հավակում էի պայուսակի մեջ ու երբ որ հետ եկա, արդեն ունեի ինչ-որ մի մաս հավաքած ու ընթացքում արդեն ընկերներս էլ որ գնում էին, գալիս էին, տենց որ բերում էին հետը, հավաքվեց ինքն ինչ-որ մի քանակություն, պատերազմը վերջացավ, արդեն պետք է տեսնենք ինչ ենք անում այդ բեկուրներին, չեմ հավաքել։ Ու անկախ ինձնից սկսեցի իրանց դնել, սկզբում պարանով էի կապում իրար, մեկը վերցնում էի, մյուսն էի դնում, հասկացա, որ դառան պատկերներ, որոնք որ դու տեսել ես։ Սենց մի քանի կտորներ իրար հետ բերելով արդեն, իրանք սկսում ես իրանց հետ զբաղվել, ու նեպտես ինք իրանով արդեն, որ դա մեզ սովորական ինչ-որ բեկորա, չէ, ես արդեն ինք իրանով պատկեր ադամ։ Միակ խնդիր է նա, որ այս մետաղները վատ մարդկանց ձեռ են ընդ, իրենք կարային դառնային արվեստի գործեր, կարան դառնային ինչ-որ խաղը հրապարակի էլեմենտներ, ուղղակի ընկելա վատ մարդկանց ձեռ ու իրենք դառել են ռումբեր։ Ես տարվա միշտ ինչ-որսին անգամ միշտ գնում Արցախ, ասեցի, որ միակ Կողմանի Արցախցի եմ։ Տեղանքները, որտեղ գնում եմ, այդ ասկոլկաները հավաքում եմ, այնտեղ երեխաները, ընկերները, բոլոր իմ համար ասկոլկա են հավաքում։ Ես որ գիտեմ, որ պետք է գնամ, արդեն պատրաստած ամեն մեկը իր գծածոն տալիս է ինձ, բերում եմ ու առանձին եմ իրանք պահում, որտեղ ասենք մարտունու հավաքած էս երեխու ասկոլկան պետքա լինի մարտունու այդ ասոցացված։ Ու կադրեր եմ նկարում, հա, կադրեր եմ նկարում եւ ռմբակոծությունից հետո եղած եւ կյանքը ոնց է իրանց շարունակվում, ու այդ դրվակները փորձում եմ ցույց տամ իմ քանդակների մեջ։ Ճիշտ է, կանստանտ արիներ այդ ամեն ինչը կվերականգնեն, այլ դրա հետքերը չի մնա, բայց արդեն իր խոսող այդ իրանց մասին հիշաստող քանդակները կան։ Առաջի ոնց որ սերիան, որ արտադրվեց, նվիրատրեցի զինվորի տանը, կազմակերպեցի ցուցահանդես վաճառք, որ սկսել եմ սարքել, այս մնացածը արդեն էլի կվաճառվի ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի ձև աճուրդ կկազմակերպենք կամ ցուցահանդես կկազմակերպենք ու կվաճառենք ամբողջ հայսույթը կուղվի Արցախի մարտունու շրջանի զոհված զինվորների ընտանիքին, ինչքան կլինի գումարի չափը, հավասարաչափ կբաժանենք բոլոր ընտանիքներին։ Զինվորի տնում այն արձանները, որը որ կան, ունեմ տենց ինֆորմացիա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներ պետք է գնան, որ ընդդրից էլ աճուրդի հետ հասած գումարը նորից գա, դեմ զինվորի տան համար կլինի, թե վետերանների տունը հիմա կառուցվում վերականգնողականին կից, հաստատ կծառայի իր ճիշտ նպատակին։ Ամեն ինչ են ինչ-որ սարքում են, որոշել են, որ դա պետք է ծառայի զինվորին, վիրավոր զինվորին, իօքուտ բանակի ուժեղացման, իօքնություն զոհվածների ընտանիքներին, իօքուտ վիրավոր կարիքավոր զինվորների ընտանիքներին, ինքը շարունակվելու է,
շարունակվել է, ուղղակի ստեղ ամբողջ խնդիրը կանում անդրանում, որ ինքը միանգամից չի ստացվում, ժամանակ է պետք, մոտավորապես ամեն մի արձանկա միջև 2 ամիս, 2.5 ամիս ինքը հլա աշխատանքը պահանջում, այնքան միջև որ դառնա այն ամեն ինչը, ինչ որ պատկերացնում ես։ Հիմա փորձում եմ ձեռք բերեմ մի հատ փոքր արվեստանոց, որտեղ որ բոլորը լինեն աշկից առաջ, հնարավորին չափ ինձ մոտ լինի, որ կարանամ ավելի շատ աշխատեմ։ Բեկորներ շատ կան, հավաքել են, բերում են, ունեմ, կհավաքենք ու էլի կսկսենք շարունակել սարքել։